ով ամենաշատը մեզ գցում։ Ինձ գցում է իմ պետությունը, նվիրյալների շնորհիվ։ Արժեքի ինչ-որ դրսևորումա դա։ Դա դլամ ինչ դեր պետք։ Թերի եմ ու… Ինչ ես այդքան տանջվել։ Ձանձրալի է, բարդ է… Ռաբզի փոխարեն ուրիշ բան ունենք, այսօր ուրիշ հասարակություն կունենայինք։ Ընդհանրապես չկա բաժանում։ Այդ ուրիշ հարց է։ Ամերիկայում լրիվ ուրիշ պատմություն է։ Քուջու ջանելով գնում է նկուղ։ Եվ եթե դու չունես այդ գումարը, դու չես կարող այնտեղ գնալ։ Այս խնդրում ճշտես, գուցե դրանց անունը սահմանափակում չի, գուցե դրանց անունը պոակ է։ Դրա վրա է պետք աշխատել։ Ո՞նց անենք այդ Լուսին ջան։ Ում համոզեմ, ով ինչ ուզում անում է։ Բա ի՞նչ անենք։ Արվեստը մարդուն ընդհանրապես մտածել է տալիս։